Ինչո՞ւ դուք ավելի ուշ եք ֆիքսում, որ միացել էր, գույնակ տենց էր։ Առաջարկենք Ստեփանավանի դենդրոպարկում ենք, այսօր ուզում ենք 10 միլիոն ծառ ընկելու նախաձեռնել ժողովրդական շրջանակներ, որ դուք եք այդ աղաջինը Չարենցյանի դպրոցից, միասին սիմվոլիկ ծառեր այդ սերմ այսօր ցանեք, որոնք պետք է աճեն ֆրանսիականի ընթացքում, որ հոկտեմբերի 10-ին դրանք ընկեք անտառում կամ որևէ տեղ որոշվեք։ Մականք մոտենալ, բայց մի րոպե այս տնկարանը մի հատ նայենք, հա, մի հատ ուղղակի նայենք, ցույց տվեք այս տնկարանը, տեսեք, այն ինչ գեղեցիկ տնկարանա, բայց ենթակառուցվածքը արդեն հագին մաշված է և պետք է աշխատեն, որ բերենք ժամանակակից տեսքը։ Սա հարկա բանվ այդ մի փոքր վերև բացեք, այդ 42 տարբեր տեսակի ծառեր են աճեցվում։ Հիմա սիրելի հայրենակիցներ, երկու բառով ասենք, պարոնակ նախարարներ եք, պարոն փոխնախարար և պարոն տնօրեն, հիմա գիտեք, որ մենք նախաձեռնել ենք 10 միլիոն ծառի ծառատունք իրականացնելու նախաձեռնությունը և նախարարը ինձ ասեց հայտարարի, ես հայտարարել եմ, բայց հիմա անընդհատ մտածում եմ, այսինքն հոկտեմբերի 10-ին մի օրում 10 միլիոն ծառ ենք տնկել։ Հոկտեմբերի 10-ին մեծ միջոցառումը մտածում ենք մեր բոլոր քաղաքացիները, ովքեր հնարավորություն ունեն ֆիզիկապես ծառ տնկելու, այդ օրը դուրս գան ծառը տնկելու, նախապատրաստական բոլոր աշխատանքները, վայրեր, տնկիներ իրականացվում է հիմա նույնպես, բայց տարվա ընթացքում նաև գարնանը, նաև հիմա որոշակի աշխատանքներ անտարպատման հետ կապված իրականացվում են, հայպան վարչապետ, անցյալ տարի դուք հայտարարեցիք, որ 19-ի վերջում ենք մոտ 5 միլիոն ծառ կտնկենք, այդ ծառերը տնկվեց, բարեհաջող, տնկել ենք, բախիչը կասում 100 փաստերի մեջ դրանք, դա տնկել ենք, նույնիսկ գիտեք քննադատում են եւ այս նախաձեռնությունը եւ նախորդը, թե սիրում են մարդիկ քննադատել, ինչի համար առաջարկում են 10 միլիոն ծառ ոչ թե տնկենք, այլ կտրենք, տանենք բան, բիզնես տնենք, իրար մեջ բաժանենք ոլորտները, գերանելու տաքսատակը դու, վառելափայտը դու։ Հիմա կոնկրետ մեր քաղաքացիներին այսպես մեր ուղերձը նաև, որ հոկտեմբերի 10-ը բոլորը պլանավորեն այդ օրը և ինչքան կարող են այդ օրը տնկենք, իսկ զուգահեռ աշխատանքները և հայանտարը և մասնավոր և համայնքներ դրանք բոլորը իրականացվեն։ Կարճ ասած, եթե թարգմանենք նախարարի ասածը, իմաստը մոտավորապես է սա, նենց ասելուց առաջ շատ չենք մտածել, ժողովուրդ ջան, մենք պետք է օգնենք, որ տակից դուրս գանք, հոկտեմբերի 10-ին 10 միլիոն ծառ տնկենք, հիմա դրա համար ինչ ենք առաջարկում, ես և Չարենցավանի համար 2 միջնակարգ դպրոցի աշակերտուհի Այդա Աղաջանյանը, ով ինչպես է ինքը ընտրվել նախարարին նամակագրել, ինչի մասին Այդա ջան, պատմի։ Որպեսզի ամբողջ Հայաստանում ծառեր տնկվեն և որպեսզի մեր երկիրը լինի գեղեցիկ և որպեսզի թթվածինը լինի մաքուր։ Այնենց ոնց որ ստեղա, չէ։ Դրա համար մենք ինչ ենք անում, այսօր սկսում ենք մեր ծառի ցանման և աճեցման պրոցեսը և կաճացնենք իրար հետ մինչև հոկտեմբերի 10-ին կտնկենք անձամբ և, բայց ամբողջ իմաստն էնա, որ այս ամենչի արդյունքում մենք կոչ ենք անում Հայաստանի բոլոր քաղաքացիներին այս նույն գործողությունը անել, տնկեն և աճեցնեն իրանց սեփական ծառը, որը և ցանեն աճեցնեն իրանց սեփական ծառը և ամսի 10-ին ծառատունկով մասնակցեն։ Հիմա կասեք, մենք ինչ ընտրություն ունենք, ինչ ծառեր կարող ենք տնկել, ցանել։ Հոցին են, Սոճի և Մայրեն։ Մայրի։ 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 Եկեք ես օրինակ Մայրի կտնկեմ, այսինքն իմ ծառը Մայրի կլինի, Այդա ջան, դու ինչ ես նախընտրում։ Հացենի։ Հացենի շատ լավ, Մայրի և Հացենի։